սիրելիներ, շատ սիրելիներ, հոգևոր եղբայրներ, սիրելի զինվորականներ, սիրելի դիվանագետներ, հայրենակիցներ, տարբեր կազմակերպությունների անդամներ, անհատներ, անձինք, նախ ուզում եմ բոլորիդ գնահատել եւ շնորհակալություն հայտնել այսօրվա համար։ Առաջին առիթով իսկ մեր հայացքը երկինք բարձրացնելով ուզում եմ մեր խոնարհումը հայտնել այստեղ ներկա գտնվող մեր մեջ մեր հայրենիքի հայրերին եւ հայրենիքի մայրերին, մեր նահատակ զավակների ծնողներին։ Այստեղ են իրենք տարբեր վայրերում եւ ուզում եմ մեր խոնարհումը հայտնել մեր տղաներին, մեր հերոսներին եւ մեր շատ սիրելի ընտանիքներին, ծնողներին, մեր տղաների հետ կապված յուրաքանչյուր մարդու, իրենց զավակներին, իրենց տիկնանց, ովքեր իրենց կյանքը ընծայել են մեր կյանքի համար։ Խնդրում եմ, որպեսզի բոլորը ծափահարություններով ողջում ենք իրենց ներկայությունը։ Եվ ընդ որում բոլոր ժամանակների, 90-ականներից սկսած մինչև 3. Եվ սա պետք է լինի մեզ առաջնորդողը։ Մենք սովորական իրավունք չունենք սովորական նայելու մեր զավակների ընտանիքներին, մեր հայրերի ընտանիքներին, մեր եղբայրների ընտանիքներին։ Մեզ համար դառնա սովորական երևույթ, շատ սովորական։ Իրենք մեր մեջ են, մենք իրենց հետ ենք։ Այդպես չի։ Յուրաքանչյուր մարդ այդ ձեռքին, այդ տեսքին խոնարհվելու կոչվածը, եթե մենք չգնահատենք, արժեք չունի մնացած ոչ մի բան։ Ժողովուրդ, այդ հերվում խոսացողներ, հայեր, ձեզ բոլորիդ եմ դիմում, հանդարտվեք ու հավաքվեք։ Այս հայահավաք, հանրահավաքը հանդիպում է ուղղակի մեր առաջին հանդիպումը, որի նախաձեռնողը, կազմակերպողը Տավուշն հանուն հայրենիքի շարժումն է։ Շարժման անդամները կամ խորհրդի անդամները այստեղ են։ Շատ ապրեք, որ ծափահարեք։ Որի եկել են միանալու մեր երկրի տարբեր հատվածներից, ինչպես ասացի, թե կազմակերպություններ, թե անհատներ, ուրախ եմ ողջունելու մեր գուգարած թեմի առաջնորդին, սիրելի Օրնան Սրբազանին և իրեն ուղեկցող բոլոր մեր սիրելի հարազատներին։ Տավուշն հանուն հայրենիքի շարժման մասին։ Այն կոչվածը միավորելու առաջին հերթին տավուշեցիներին ստեղծվել է խորհուրդը, ինչպես ասացի, և ամեն օր մեր շարժումը մեծանում է, տասնյակ մարդիկ են փորձում կապվում միանալու համար, և այդ շարժումը իր նպատակին ի վերջո ծառայել է, որի վերջին հանգրվանը ոչ վերացական, այլ շատ շոշափելի հաղթանակն է։ Մեր նշանաբանը պատիվ եւ հայրենիք։ Մեր շարժումը հանուն հայրենիքի, հանուն Աստծու, հանուն արդարության եւ հանուն ճշմարտության։ Առանց որոնց չկա խաղաղություն, առանց որոնց ոչ մի էական արժեք գոյություն չունի մեր կյանքում, եւ այդ ճանապարհով, ինչպես Սուրբ Վարդանի խոսքն է, պիտի բարձրանա ճշմարտության կողմը։ Եվ մենք, մեր պայքարը, մեր շարժումը ճշմարտության մասին է եւ ճշմարտության համար, որը կարող է արժեք չունի որոշ մարդկանց ուղեղներում եւ կյանքում, բայց դա մեծագույն արժեքն է։ Մենք ուրիշ շեղվելու տեղ չունենք։ Մենք կամ ստի հետ ենք, կեղծիկի հետ ենք, կամ ճշմարտության հետ ենք եւ արդարության հետ ենք։ Մեր պայքարը
հիմնական իմաստով գաղափարի եւ հոգեոր դաշտումը։ Այնտեղ հաղթեցինք, հաղթելու ենք ամենուր, ամենտեղ։ Որևէ արգել մեզ համար չի կարող լինել։ Ինչու ոսկե պարում։ Ոսկե պարը այնևս մեզ համար ոչ աշխարհագրական տարածքը, ոչ սահմանափակ փոքրիկ գյուղը, եւ ոչ էլ, եթե խորքում կուզեք իմանալ, հարցը վերաբերում է մեր ոսկե պարցիներին, կիրանսցիներին, բաղանիսցիներին։ Ինչ է տեղի ունեցել, քիչ հետո կասեմ ես։ Եվ ինչպես ասացի, ոսկեպարը մեզ համար պիտի դառնա եւ արդեն դարձել է հաղթանակի խորհրդանիշ։ Ոսկեպարը այլևս վերացածը շոշափելի լինելուց, իր շոշափելիությամբ մեծ խորհրդի արտահայտությունն է դարձել։ Հայաստանում այսօր մարդ չկա եւ նրա սահմաններից դուրս, որ չխոսի ոսկեպարի մասին։ Ոմանք նույնիսկ առանց տեղի իմանալու, հետևաբար այն պիտի դառնա եւ դարձել է խորհրդանիշ, հաղթանակի խորհրդանիշ։ Եվ ոսկեպարցիները մեր բաղանիս, կիրանց, գյուղերի մեր սիրելի ժողովուրդը ընդամենը մի քանի հոգիներով այդ հաղթանակը, այն որոշումները, որ կայացրել են մեր կյանքի հաշվին, մեր կյանքի հաշվին բեկել են այդ որոշումը 4-5 պետության դեմ, ոչ միայն ցավոք սրտի Հայաստանում գործող իշխանության որոշումները, այլ ընդհանրապես դրսից ու ներսից բոլորի, ընդամենը մի քանի հոգով, 50-60 հոգի մարդով, եւ սա փաստումը, որ հաղթանակ կարելի է ձեռք բերել բոլոր առումներով, բոլոր իմաստներով, անկախ թվից ու քանակից, բայց միայն հոգիի մեջ մնալով եւ իրենց ճշմարտությանը հավատալով։ Սա է արել ոսկեպարը։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, մեզ ասում են, մենք 1 մմ անգամ չենք զիջելու հայրենիքի տարածքից, Հայաստանի Հանրապետությունից, որի սահմանները որևէ ձևով մարդկանց ուղեղներում հայտնի չեն, մեզ համար հայտնի են։ Այո, շատ ճիշտ են ասում, հավատացեք, այս մի հարցում ճիշտ են ասում այս մարդիկ, ասում են 1 մմ չենք զիջելու։ Իսկապես չեն զիջելու 1 մմ, ճիշտ են ասում։ Ճիշտ են ասում։ 400 քառակուսի կիլոմետր եք զիջել։ Զիջել եք ամբողջ 12000 քառակուսի կիլոմետր Արցախ։ 1 մմ չեք զիջել։ Շատ-շատ եք զիջել եւ շատ-շատ պատրաստվում եք զիջելու։ Պարզ նրա համար, որ ձեզ ասել են պետք է զիջեք եւ դու կարել եք դա եւ փորձում եք անել դա։ Այս տեսակ ժողովուրդ ունեցող իշխանությունը պետք է երանելի իշխանություն լինի։ Ոչ սեփական ժողովրդին ահաբեկող, ոչ սեփական ժողովրդին խափող, ստող, կեղծող, խափեբայությամբ զբաղվող, ուղղակիորեն։ Եվ ես չեմ չափազանցում, փաստ ենք արձանագրում։ 2021 թվականին այս ճանապարհի վրա, որի մի մասը այսօր ասում են մերը չէ, Հայաստան չէ, պիտի անձնվի, ոսկեպարցիները այստեղ են մեր սիրելի ժողովուրդը։ 2021 թվականին Հայաստանի Հանրապետության այն ժամանակ գործող ղեկավար վարչապետի թեկնածուն, այս ճանապարհի վրա ոսկեպարցիներ այստեղ են, ձեզ խոստացել է, որ ձեզ ներկայացրել է, որ այս տարածքները պիտի հանձնվեն, ձեզ ասվել է, որ գնացեք ինձ ընտրեք եւ ես էլ իմ գործը կանեմ, ասվել է թե չի ասվել։ Դուք ձեր գործն արեք, ես էլ իմ գործը, դուք ազնվորեն նվիրված զոհաբերության պատրաստ, այո, արել եք այդ քայլը, անցել ընդամենը 3 տարի այս շենքում, այս շենքում մարտի 18-ին նույն մարդը եկել եւ ասել է, դուք ձեր գործն արեցիք, ես էլ իմ գործն եմ անում, այս տարածքները պետք է հանձնվեն, եթե ոչ
պատերազմ կլինի։ Եթե հանձնենք, չեմ երաշխավորում, որ պատերազմ չլինի, եթե չհանձնենք, չեմ երաշխավորում, որ պատերազմ չլինի։ Հիմա սա սուտը, կեղծիկը, խաբեությունը, թե ոչ։ Ես հարց եմ տալիս ձեզ։ Ինչպես կարող է երկրի ղեկավար գալ և ահաբեկել իր սեփական ժողովրդին։ Նշանակում է, մենք իշխանություն չունենք, չի գործում։ Ոչ ձեր նախընտրական ծրագրում, ոչ ձեր կուսակցական ծրագրում, ոչ ձեր կառավարության կազմած այլևս ծրագրում։ Եթե երկու բառ բառակապակցություն ունեք, ասելով, թե այս տարածքները պետք է հանձնվեն, ցույց տվեք, ուղղակի ցույց տվեք, ինչի համար եք դուք վերընտրվել, ինչի համար եք ընտրվել այս ժողովրդի քվեները առնելով և խաբելով։ Այո, այս մարդիկ ազնիվ կերպով արել են իրենց քայլը, արել են այդ նույն քաղաքացուց, որ դու քվես մուրացել, որը ընդ որում այս օրվա քաղաքական մտքի համար սրբազան արժեքը քվեն, մարդու քվեն, որ մուրացել և ստացել ես, ի՞նչ ես արել, խաբել ես, ստել ես։ Եվ այս սուտը և այս ստի մասին պետք անընդհատ խոսվի, անընդհատ։ Ես այսօր խոսում եմ այստեղ, որպես այս տարածաշրջանի հոգևոր առաջնորդ։ Ինձ ասում են, քաղաքականությամբ եք զբաղվում, սրանով, նրանով, չեմ էլ ուզում այդ աբսուրդին անդրադառնալ, ժողովուրդ ջան, հիմա այսպես տնավարիով խոսում եմ ձեզ հետ։ Մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, մենք զբաղվում ենք մեր ժողովրդի կյանքով, ճշմարտության և արդարության համար։ Եթե սրանից ավելի մեծ ու բեր արժեք կա որևէ մեկի կյանքում, թող ասի այդպես։ Սա է իրականությունը։ Ինչքան ուզում եք սևացրեք, ինչ ուզում եք գրեք, ասեք show must go on, կամ ինչ որ ուզում եք ասեք, կապ չունի դրանից, ձեր հանցանքը և ճշմարտությունը չի փոխվում, չի փոխվում, բացարձակ չի փոխվում, ձեր սուտը դրանից չի փոխվում, բացարձակ։ Եվ սրա մասին է մեր անելիքները և մեր խոսքը։ Ուրիշ մի բան, ես այս պահին չեմ կարող ճշտել, բայց ինձ ասած հասած տվյալներով, եթե սխալ եմ ասելու, ասեմ, բայց գաղափարը կա։ Մեր գյուղացիներից, մեր ոսկեպարծի կարծեմ, Բաղանիսցի, վերջը մեր գյուղերից, մեր սիրելի հայրենակիցներին ուզում են ընդգրկել, կամ արդեն իսկ նշել են ընդգրկելով, միջ պետական այս սահմանազատման և սահմանագծման հանձնախմբի մեջ, պետական հանձնախմբի մեջ, մտարձեք դրա մասին, տեսեք ինչ թակարդասը։ Մերոնք էլ միամիտ երևի համաձայնվել են, բայց ոչ թե ընդգրկվում են նրանք, որոնք ցանկանում են, այլ նրանք, որոնք ընտրողությամբ ուրեմն նշանակվում են, հասկանում եք։ Բայց ինչ է սրա տակ թաքնված։ Ուրեմն, երբ մեր համագյուղացիները մասնակցում են այս օրինակ, ասենք, ենթադրենք, միջպետական այս հանձնախմբին, սահմանազատման և սահմանագծման գործին, վաղը մյուս օր ինչ որ ձևով լուծում եղավ հարցի, և մենք ասեցինք, որ սա անընդունելի, ասում են, դուք արեցիք, գյուղացիները ներգրավել էինք իրենց, պատասխանատվությունը այդ գյուղացիների վրա է լինելու, ուրիշ ոչ մեկին, դուք եք արել, ասում, դուք մեջն էիք, չէ, դուք ասեցիք, որոշեցիք, քննարկեցիք և լուծումը այդպես եղավ։ Եթե չհամաձայնվեն օրինակ ասենք, ասեմ, որ սա ճիշտ չի, սա սխալ է և այլն, և չերաշխավորած կամ երաշխավորած այլևս պատերազմ եկավ մեր ժողովրդի գլխին, ասում եմ, էլի դուք արեցիք, բա մենք հանձնախմբի մեջ էիք, չհամաձայնվեցիք, որ այսպես լինի, դրա համար էլ պատերազմ եղավ։ Երկու ձևով էլ դուք եք մեղավոր, սիրելի ժողովուրդ, ամեն ինչում դուք մեղավոր եք, դուք մեղավոր եք, ամեն ինչում, ես մարդկանց գլխում այդպեսը, զղջում, ապաշխարություն, խոստովանություն, սրբագրում կյանքի գոյություն չունի, մեղավոր եք բոլորդ,
Մեղավոր եք, այո, մեղավոր եք, ճիշտ է, շատ ճիշտ է, որ միջև հիմա դուք կանգնացեք այդտեղ կամ նստացեք, իմացեք, բոլոր առումներով մեզ են մեղադրանք դնելու, բոլոր առումներով, եւ ես հիմա ասում եմ ուղակի, ինչ պատահեց մեր երկրում, պատերազմ եղավ, արհավիրք եղավ, որևէ բան եթե եկավ մեր երկրում, հենց դուք եք մեղավոր, իշխանավորներ, ձեր ղեկավարով հանդես, դուք եք մեղավոր, գլխիցը, այստեղից, հիմա հենց սկզբից ասում եմ, մեղքը ձերն է, որ չեք կարողացել անվտանգ ու ապահով երկիր ժառանգած լինելով փոխանցել կամ ունենալ, եւ բերել հասցրել եք ամբողջ ձեր մեղքերով, բերել հասցրել եք այսօրվան, բերել հասցրել եք այսօրվան, որպեսզի մի բուր ժողովուրդ հավաքվի եւ ճիչ աղաղակ ունենա, որ ինչ անարդարություն եք դուք գործում, իմիջայլոց երկրի ղեկավարը այն տարածքների մասին, որ խոսում է հանձնելու, ընդամենը 2018 թվականին ինձ ոսկեպարցիները կշտկեն, հետ կուղեն, այդ նույն տարածքներում վերին ոսկեպարի հատվածում, այստեղ գյուղի գազը բացելուց հետո խրախճանքի մեջ էին, բա այն ժամանակ չէիք մտածում, որ ձեր օղերը չեն դրանք, բա այն ժամանակ չէիք մտածում, որ Հայաստանի Հանրապետության սահմանագիծ չեն, կամ որ ժամանակից հանկարծ երազներով ձեր տեսակ, որ այս ամբողջ այս տարածքները, որոնք դուք համարում եք ավերակ, այդ նույն մեզ համար սրբազան հայրենիք ձեզ համար ավերակ տարածքները, այդ երբ վանից որոշվեց, կամ ձեր մտքում արտնացա, որ էլ մերը չեն, որ Հայաստանի Հանրապետություն չեն, բա ինչպես է գնացել, կերել, խմել, ուրախացել, խրախճանք արել, ինչպես է այդ ճանապարներով անցնում դառնում, իմիջայլոց այդ եվրոդիտորդներ են, եվրոդիտորդներ չանցան այդ ճանապարով, բա ինչպես է անցել եւ անցնում, ինչպես, երբ, որ ժամանակից հետո պարզվեց ձեզ համար այդ խնդիրը, ինչքան կարելի է այս պատուհանները բերել մեր գլխին, մի խոսքով չեր կարելով հասկանալով, որ արևը ձեզ է նայում, դուք էլ արևին, հետևյալն եմ ուզում ասել, մենք պայքարելու ենք ստի դեմ, կերծիքի դեմ, սա մեծ շարժում է դառնալու, հուսամ, գիտեմ, որ հարցնելու եք, բա հաջորդ քայլը ինչ է, հաջորդ քայլը հաջորդ քայլն է, ուրեմն հետևյալն եմ ուզում ասել, նախ որևէ տեսակի գույն չունի մեր շարժումը, որևէ տեսակի երանգ չունի, հիմա գիտեմ, ասում են ռուսները թելադրեցին, թուրքերը թելադրեցին, քրդերը թելադրեցին, ինչ հիմա ամերիկացիք թելադրեցին, էլով կա եվրոպացիները, թե ինչ ասես ասելու են, արդեն ասել են, որ եկեղեցականները լցված են, ինչը, ռուսների լծին, կագեբեի լծին եւ այլ, ինչ որ բաներ, ցնդած բաներ, դուք եք բերել այս աղետը, ժողովուրդ ջան, այս մարդիկ են բերել աղետը մեր գլխին, մենք ընդամենը եկել ենք ասելու, վերցրեք ձեր աղետն ու գնացեք, այդքան բան, մեր շարժումը լինելու է հետևողական, կազմակերպված, համբերությամբ, ամենակարևորը համբերությամբ, սիրով եւ վստահ, շատ վստահ, որովհետեւ եթե Աստված մեր կողմն է, ով կարող է մեզ հակառակ լինել, որովհետեւ Տերն է մեր լույսը եւ մեր կյանքը, եւ մենք ոչ մեկից չենք վախենալու, որովհետեւ թեպետ եւ ընթանանք մահվան հովիտներով, չեն վախենալու չարից, որովհետեւ Տեր մեզ հետ է զգում, Քրիստոս արիավի մեռելոց, ժողովուրդ ջան, բոլորի մերսերն ու գնահատանքը, մենք որևէ բաժանարար գիծ չունենք, որևէ գույն չունենք, որևէ տեսակ չունենք, Տավուշն անուն հայրենիքի պիտի իսկապես, ինչպես դարձել այս սահմանապահ ժողովրդի ջանքերով, դարձել հանուն հայրենիքի, այդպես էլ շարունակելու են մնալ, եւ հուսամ, որ մեր հաղթանակները չեն ուշանա շատ շուտով, Աստված օրհնի բոլորին, բոլոր մշակութային, այ բոլոր մարդկանց, ովքեր ներկա են, մերսերն ու գնահատանքը, Աստված օրհնի ձեզ.